tuyes i råa hus och nir vår jäsar dess syr all din nät. Och vi sus tog evut janna hus snor i vår jäsar dess ur ach linde och han tjut Ogum och hyren där Ajt stund är ryr Im hans angler Kan tro men där Sir im kjorteri Har att chank Nej sir korotser du Vår jag Im där Avut janach vir, og nir vor jeser des, chagal dimer. O Isus, hamperut janach vir, snor hir vor jeser des, misht hamperem, vochan chutunem der, Ogum och hyren där Att stund är ryr Im hans angler Kan tro men Den sir im kjorteri Har att chant Nej sir korotser di Vår nja Im där O Jesus Du har varit Op nir vor jeser des Misht havada O Isus Du hesut janach bür Snor hir vor jeser des Misht hez line Vochan chut yunem der Hogum och hirem der Weißt du ne Rier im Hans Angler? Und du mein Herz hier im Schulteri, Arachang nas hier korotzer di, vor mir im Dell. Ակիսներ Տեր Հիսուսով մեր ողջունել ձեզ բոլորիդ։ Հայտնությունը եթերում է։ Դուք ինչպես գիտեք, մեր շատ հաղորդումներից մեր գործնյությունը զուտ հոգևոր նպատակ ունի, հոգևոր նախաձեռնություն ունի, եւ մենք աշխատում ենք Քրիստոսի բերած այդ սքանչելի լույսը մարդկանց հասցնել ավետարանի բարի լուրը տալ, որպիսի նրանք, ովքեր որ տեղյակ չեն, թե Աստված 2000 տարի առաջ ինչ կատարեց եւ ինչ ծրագրեր ունի, հասկանան եւ Տեր Հիսուսին ընդունեն իրենց կյանքերի մեջ։ Ամեն մի հոգևոր գործիչի նպատակը հենց սա է, Աստված կանչել է ավետարանչության։ Եվ սա ամենամեծագույն նպատակն է, որովհետեւ Տեր Հիսուս ինքը ղրկեց իր առաքյալներին, աշակերտներին ավետարանելու համար։ Այսօրվա հայտնության հյուրն է Հայաստանից եկած մի եղբայր, Սիրով ներկայացնում եմ ձեզ հայ ավետանական մկրտական քրիստոնյաների եկեղեցու հոգևոր հովիվ Յուրա եղբայր Ավանեսյանը, բարի եկել եղբայր։ Բարի տեսակ։ Կխնդրեի, որ նախ մի փոքր մեր հայրենակիցներին ծանոթացնեք, ինչ նախաձեռնությամբ եք այստեղ գտնվում, և նաև
Անշուշտ ձեր վկայությունը շատ պիտի հետաքրքիր լինել լսել։ Խնդրեմ։ Այո։ Շնորհակալություն Վարդան եղբայր, ուրախ եմ այս լավագույն առիթի համար Սփյուռքում եղող մեր սիրելի հայրենակիցներին այցելել, թե շփվել կամ հաղորդակցվել, թե նաև կարողանալ մեր հոգևոր ծառայության բաժինը բերել, որպես Հայաստանում նաև եկեղեցուն ծառայող և հայ ժողովրդի մեջ ծառայող հոգևոր Աստուծո զավակ, այսպիսի առիթով, որ այցելեցի Ամերիկա, ինչպես ես հաճախակի կոչում եմ մեր Ամերիկան, որտեղ արդեն այնքան հայրենակիցներ ունենք, որ արդեն Ամերիկան մերն է, որպես հարազատ տեղ ենք նկատում, որտեղ շատ հոգիներ կան և Փառք Աստծո, որ նաև շատ եկեղեցիներ կան, որոնք զբաղվում են մեր ժողովրդի հոգևոր դաստիարակության, նրանց հոգևոր արթնության կարևոր աշխատանքով։ Այստեղ եմ արդեն բարեբախտաբար ոչ առաջին անգամ, արդեն 8-րդ անգամն է, որ այցելում եմ Ամերիկա, Կալիֆոռնիա, առավել հանդիպելով եկեղեցիներին, հավատացյալներին, և այս հերթական մեկ այցելություն է դարձել մեր Քրիստոսով քույր եղբայրներին, եկեղեցիներին, նրանց հետ շփվելու, տեսնելու և կապ ունենալու, այսպես միասին աղոթելու և նրանց տեղեկացնելու հայրենիքի մեջ եղած հոգևոր վիճակը, կարիքները, գործնեությունը, որպեսզի թե ուրախանան, թե նաև կարողանան մասնակից լինել աղոթքով ամեն տեսակ հոգևոր ծառայություններով։ Ուրեմն հերթական այս այցելությունս նպատակ ունի թարմացնել դարձյալ հիշողությունները Հայաստան և Սփյուռք այս հոգևոր կապը։ Եթե ուզեցիք իմանալ իմ հոգևոր կյանքի փորձառության մասին կամ վկայության մասին, այս մասին կարող եմ հետևյալը շեշտել։ Նախ ամենակարևոր, որ ուզում եմ շեշտել, ես ծնունդով Ղարաբաղից եմ։ Շատ կարևոր հանգամանք է, որովհետև այն կարծիքը կա, որ դե Ղարաբաղցիները, քանի որ միշտ Ադրբեջանի կազմի մեջ են եղել, իրանց մոտ քրիստոնեությունը կարծես թե չեղածի նման է, բայց ահավասիկ քանի եղբայրներ, քույրեր ունենք, որ ծնունդով Ղարաբաղցիներ են և հավատքի մեջ էլ արմատացած և զորավոր հավատք ունեցող եղբայր քույրեր են։ Դժբախտաբար այն ժամանակ ընդհանուր պատկերը այդպեսին էր, այո, բայց բարեբախտաբար Աստված բոլոր ժամանակներում էլ ունեցել է միշտ իր ընտրյալները և միշտ փորձել է գործել և փորձել է իր աստվածային շնորհքը հայտնել տարբեր կերպերով։ Ծնվել եմ ես 1948 թվականին հոկտեմբեր ամսում Լեռնային Ղարաբաղի Մարտակերտի շրջանի Մաղավուզ գյուղում։ Մայրս ուկրաինացի է, հայրս բնիկ ղարաբաղցի և իր պապական արմատներով։ Մայրս ուկրաինացի և բարեբախտաբար քրիստոնյա էր, այսինքն Քրիստոսը սրտի մեջ ընդունած անձեր։ Բայց քանի որ Ղարաբաղում եկեղեցները դժբախտաբար բոլորը փակ և շատ եկեղեցներ պահեստի էին վերածված, ինչպես մեր գյուղի պահեստը եկեղեցին պահեստ էր որպես, և ճիշտ որ դպրոցի մոտ էր, իմ տեսած եկեղեցին պատկերացումով, որ նա պահեստ է։ Բայց երբ որ մայրս, որ ռուսերեն նոր գտագարան ուներ և ինքը առանձին էր կարդում, քանի որ այնպիսի շրջան էր կամ մտնոլորդ, որ ոչ ոք այդպիսի հավատք կամ աստոխոս չէին կարդում, չէին լսում, թե վսել մայրես այդ բանով, որ առանձին էր կարդում, բայց մեկ-մեկ մեզ պատմում էր երեխաներիս իր կարդացածը, ավետարանի մեջ եղած այդ պատմությունները, և այսպես եղավ տարիներով, որի հիմա վրա ես փոքրուց իմ սրտի մեջ այն հավատք ունեի, որ Աստված կա, այսինքն գոնե անաստված չես, կամ Աստծուն մերժող անձ չես։ Երիտասարդներով, երբ որ խոսում էինք, վիճում էին, թե Աստված չկա, ես ասում եմ, ոչ, Աստված կա։
Եվ այսպես թեգուս այդ մանկական սրտի մեջ այդ հավատքը գար, բայց Աստծուն ճանաչելու եւ թե Աստված ով է, այդ ներքին տակավին դեր գաղափարը չկար։ Եվ այսպես մեկ օր անցան տարիներ եւ մեկ օր 1968 թվի մարտի 3-ի երեկոյան, երբ որ աշխատանքից վերադարձա, ժամը 11-ի մոտ էր, պետք է անգորին մտնեի քնելու համար, երբ որ մտա սենյակ, որտեղ մեջտեղը սեղան կար դրված, աջ և ձախ կողմերին երկու մահճակալներ, մեկ կողմում հայրս պարկեց, որ պետք է քներ, մյուս կողմում ես պարկեցի, մայրս այդ ժամանակ լույսը վառած նոր գտականից կարդում էր մտքի մեջ անշուշտ։ Հայրս հարցրեց, թե այսօր ինչի մասին կարդացիր, կպատմես։ Մամաս սկսեց պատմել, ես էլ էի լսում և հայրս էլ, բայց մի քանի րոպե հետո հայրս շուտ քնեց։ Մայրս, տեսավոր հայրս քնեց, բայց տակավին դեռ ես լսում եմ, դեպի ինձ նայելով շարունակեց այդ պատմությունը վերջացնել, բայց որ մեկ մասներ հիմա չեմ հիշում, որտեղ բացարձակ այդ ժամանակ նոր գտական ոչ տեսած կայի, ոչ կարդացած կայի, քան որ հայերեն չկար, արդեն ես էլ հայկական դպրոց էի գնում, մեր գյուղում հայկական դպրոց էր և շատ լավ դպրոց էր, մակարդակը շատ լավ, ուսման մակարդակը գերազանց էր, բայց ռուսերեն չգիտեի, քիչ ասինք, որտեղ հայկական գյուղի մեջ ռուսերեն ինչպես պետք է իմանայինք, բայց որոշ չափով գիտեի։ Եվ մայրս, երբ որ պատմեց, վերջացրեց իր պատմածը, լույսը անջատեց և դուրս եկավ, որտեղ արդեն ժամը 11 անց էր դարում, արդեն քնելու ժամ է, երբ որ մայրս դուրս եկավ, մի վերին զորություն դանակի պես կամ սուրի պես կարծես թե մտավ սրտիս մեջ և ինչ որ մի սկսեց ներքին գործողություն, ինչ էր կատարում, ես էլ չհասկացա։ Եվ ամբողջ գիշեր այսպես մեկ աջ, մեկ ձախ թավալվելով ներքին ինչ որ մի սրտի մեջ գործողություն է կատարվում, չէի հասկանում, թե ինչ էր։ Առավոտյան արթնացան, տեսա, որ լրիվ ուրիշ եմ, փոխված բարի բունի մաստով։ Հազիվ կարողացա կանգնել մահճակալի մոտ, չեմ կարողանա մեկ քայլ առաջ գնալ, որտեղ տեսա, որ թերևս արթնացա, բայց տակավին դրա այդ հոգևոր տեսիլքի մեջ եմ, տեսա, որ գտնվում եմ կարծես թե տիեզերքում մի փառավոր լույս աշխարհում, իսկ ինձանից ներքև երկրագունդն է խավարի մեջ։ Ես այդ ընդհանուր խավարից դուրս եկած տիեզերքում մի լույսավոր նոր մոլորակի վրա եմ գտնվում։ Ուստի չէի կարող մեկ քայլ անել, քանի որ անփորձ և ինձ համար նոր տեղ է։ Այսպես մի քանի րոպեներ մնացի կանգնած այդ լույսի ազդեցության տակ։ Վերջը միտք եղավ, որ ինչ անեմ, որ գնամ մամայի մոտ։ Առավոտյան էր, մայրս խոհանոցում էր, գնացի մամայի մոտ, ասի, մամա, ես հիմա փոխվել եմ, ինչ անեմ։ Մայրս նայեց, չհավատաց, նորից ասացի, որ չէ, մամա, ես հիմա Երևանը չեմ, փոխվել եմ, ինչ պիտի անեմ։ Նայեց, ասաց, աղոտք արա։ Ուստի չգիտեմ, կյանքիս մեջ աղոտք առաջ չկամ։ Մայրը միշտ աղոտում էր, բայց միշտ առանձին, քանի որ անհավատ մտնոլորտ շրջան յուղ, ինչպես աղոթեմ, ինչ աղոթեմ, մի քանի խոսքեր ասաց, որ գնա և ծունկի արի և ասա, որ ով Տեր Իսուս, ներիր ինձ մեղավորիս, փրկիր իմ հոգիս։ Ետ դարձա, եկա անգողնուս մոտ, որտեղ որ կանգնած էի, ոչխարի մեկ մորթու վրա, որպես գորգ էր անգողնու մոտ։ Այդ մորթու վրա ծունկի եկա և արցունքներով ասացի, ով նույն խոսքերը, որ ով Տեր Իսուս, ներիր ինձ մեղավորիս և փրկիր իմ հոգիս։ Եվ այնպիսի մի զորություն, ուրախություն մտավ իջ սրտիս մեջ, որ կարծես թե հիմա հրեշտակի պես թրչող վիճակի մեջ եմ, որ ասենք չեմ կարող պատմել։
Եվ այդ ուրախության ազդեցության տակ հիմա արդեն ժամը եկա, պիտի գնամ աշխատանքի։ Երբ որ գնացի աշխատանքի, մեքենայով նստում գնում էինք խաղողի այգում էի աշխատում, Ղարաբաղում բավական ունեինք հազարավոր հեկտարներով խաղողի այգիներ, երբ որ գնացի աշխատանքի, աշխատանքի ընկերներս տեսան, թե երեկվանը չեմ, փոխված եմ, ասացին, թե ինչ եղել, ասի հին հյուրան մեռել է։ Ինչպես նայեցին, ասի այո, եւ արդեն երբ որ սկսեցինք աշխատել, շփումից տեսան, թե այո, երեկվա պես չէ իմ խոսացածս, իմ վարմունքս, որ ավելի ճարպիկ էի ես, ասինքը, տեսան ավելի ասինքը հանդարտ, որ հիմա լեզուն մաքուր, ամեն բան, չկարողացան հասկանալ, հավատալ, թե ինչ է պատահել։ Եվ մեկ, երկու, երեք տեսան, թե չէ, իրոք որ այս երիտասարդը լրիվ փոխված է։ Սակայն ամեն օր այնպիսի ուրախության մեջ էի, որ կարծես թե ոչ թե քայլում էի երկրի վրա, այլ թռչելով էի գնում աշտանքի և գալիս։ Այդպես և ինչ ուրախություն, վստակավին դեռ չգիտեմ, թե ինչ բան է, որտեղ որ Աստվածուն ոչ կարդացած կամ, ոչ էլ տեսած կամ անգամ։ Երբ որ աշտանքից եկա տուն, անմիջապես իր մամա հետ սկսեցինք հաղորդակցվել, մամաս ինձ սկսեց այս անգամ շարունակել պատմել Ավետարանից տարբեր հատվածներ, և ինձ ասաց, որ կարդա, տունը ուրիշ Աստվածուն չկար կամ հոգևոր գիրք, միայն ռուսերեն նոր գտագարան ուներ, ինձ տվեց, որ կարդամ, սկսեցի Մատթեոս Ատանից կարդալ։ Այդպես էլ ռուսերեն ես լավ չգիտեի, հիմա մարավանդ հոգևոր գիրք, Աստվածաշունչ, կարդացի, շատ դժվար, գրեթե չէի կարողանում հասկանալ, բայց ամեն մեկ համար, որ կարդում էի, արդյունքով էի կարդում։ Այնպիսի այցելություն կար, և այնպիսի ուրախություն, և այնպիսի ներքին հավատ, որ այս խոսքը սուրբ է, և մաքուր աստվածային է, և պետք է ունենալ որպես աստուծո խոսք, թեկուզ չհասկանաս։ Եվ ամեն մի խոսքը ինձ ներքին մեծ ծնծություն և ուրախություն, զորություն էր պարգևում։ Եվ այդպես մի քանի օր, և հայրս տեսա, որ փոխված եմ, մամայիս ասաց, որ տղային փչացրիր, ինչպես որ հաճախակի պատահում է, ես էլ ասացի, որ եթե մաման լիներ այդ անողը, քեզ շուտ ավել այդպես կաներ, դա մաման չէ, Աստված է անողը, սպառնաց հայրս, որ երբեմն ասինք, եթե այդպես շարունակես, քեզ սպանել կտամ կամ այս բանը, ասի ինչ ուզում ես արա, Աստված իմ կյանքս և սիրտս փոխել է, այն ուրախությունը, որ կա մեջս, ես ոչ իմ բանով չեմ կարող փոխել։ Սակայն ոչ եկեղեցի գնացած կայի, ոչ սուրբի կարդացած կայի, ոչ հավատացյաների հետ շփված կայի, որևից մի բանով տեղյակ չէի, ուստի այս փորձառությունը ես համարում եմ զուտ աստվածային այցելություն, որ այդ խավար, դժբախտաբար խավար մեր սիրելի Ղարաբաղ հայրենիքում, որ հոգևոր խավար կա, Աստված իր զարմանալի կերպով այցելեց և ինձ հանեց այդտեղից մասնավոր նպատակի համար։ Ու երբ որ մի քանի օրեր հետո մամայիս հետ ամեն օր զրուցում էինք, զրուցեցինք մեկ անգամ, մայրս ինձ ասաց, եթե ասաց հավատարիմ մնաս, քարոզիչ կդառնաս։ Ես ասացի, քարոզիչ ի՞նչ է, որտեղ քարոզիչ բառը լսած չկայի կյանքիս մեջ, ասաց, որ կարդում են Աստծո խոսքը և բացադրում, և որ այդպես ասաց, սրդիս մեջ մի այնպիսի կրակ սկսեց բոցավարվել, որ ուզում այդպիսին լինել, և ասաց, որ եթե հոգևոր կյանքի մեր շարունակես, վեց ամիս հետո դու արդեն քարոզիչ կարող ես դառնալ, ու երկու ամիս հետո ինձ զինվորության արդեն բանակ տարան, երկու տարի ծառայելուց հետո եկա, ճիշտ վեց ամիս հետո առաջին անգամ Երևանում Նարդոսի փողոցի վրա գտնվող եկեղեցում առաջին անգամ առիթ տվեցին, որ ամբիոն բարձանան և սկսեմ վկայություն տալ, Աստծո խոսքից փոքր հատվածներ կարդալ, այդ որ եւ այդ աբաշխարություն բառը չգիտեի, թե ինչ բան է, սակայն Աստված երբ որ այցելեց, վերջ կարդացի, արդեն կարողացա հասկանալ, թե այդ ինչ փորձառություն է, որ Տերը շնորհեց, որ ես ունենամ։ Եվ Աստված այդ
իր կամքով էլ առաջնորդեց, երբ որ զինվորությունը վերջացրի, վերադարձա Ղարաբաղ եւ 1970 թվին, հետո եկա Երևան, որպեսզի ուսումս շարունակեմ, եւ այդ ձևով եկեղեցին իմացա, որտեղ է Նարդոս փողոցի վրա, եւ այցելեցի եկեղեցի, եւ մինչեւ առօրս եկեղեցում եմ գտնվում. Եվ ասացի, 6 ամիս հետո քարոզելու առիթ եղավ, այնուհետև 4 տարի հետո որպես սարգավակ ձեռնադրեցին, եւ դրանից 5 տարի հետո 1979 թվի ապրիլին էլ որպես հովիվ ձեռնադրվեցի, մինչև առօրս որպես հովիվ ծառայում Սույն եկեղեցում։ Բարքա, սա Տերը գիտի իր ընտրյալները, իր ժամանակի մեջ կանչում է եւ հոգեոր գործունեության է ձեռնարկում, որպեսի հոգիների փրկության միջոց իբրև ծառայենք այս խավար աշխարհի մեջ, եւ սքանչելի են տիրոջ գործերը, յուրահատուկ են, բազմատեսակ են, ամեն մեկի պարագային տարբեր է Աստծու գործելակերպը։ Անշուշտ։ Եվ լսում ենք դեպքեր, երբ մարդիկ իրենց մահից մի քանի ժամ առաջ են ապաշխարում, եւ հաճախակի մարդիկ վկայություններ են տալիս, որ փոքրուց ուղակի եկեղեցու մեջ ծնունդ են առել, մեծացել են եւ այդպես տիրոջ հետ են քայլել։ Ձեր վկայությունն էլ մի այլ տեսակի յուրահատուկ է, որովհետեւ Աստծո գործերն են տարբեր։ Աստված գիտի լավագույնը, եւ ինչպես Եսայի մարգարին ասում, ընդունելի ժամանակի մեջ քեզ լսեցի, փրկության օրը օգնություն արեցի։ Յուրա եղբայր, մի փոքր խոսենք ձեր եկեղեցու մասին։ Ինչ գործնություն ունեք, ինչ նախաձեռնություն ունեք, ինչպես եք հոգիների փրկության միջոց լինում։ Եկեղեցին, որը գտնվում է Նարդոս փողոցի վրա, խորհրդային միության ժամանակ իսկ այն միակ եկեղեցին էր, որ ավետարան էր քարոզում, և շատ սիրալի կապ ունեինք Էջմիածինի հետ, այն ժամանակ Վազգեն առաջին ներկաթողիկոսը, գոնե տարի մի քան անգամ միշտ մոտ լինում էի, և սիրով իրար հետ հաղորդակցվում էինք, և ինչ Վազգեն կաթողիկոսը ինձ ասում էր, որ միասին նույն գործն ենք անում, ասենք Աստծո գործը, դուք ձեր բաժինը, մենք մեր բաժինը, ասացի, որ անշուշտ այո։ Եվ այդ ժամանակներին իսկ ավետարանը քարոզում էր մեր եկեղեցին, և շատ հոգիների հոգևոր լուսաբանության առիթ էր հանդեսանում եկեղեցին։ Միայն, ասենք, Երևանի մեջ էիք գործում։ Երևանի մեջ եկեղեցին կար, և մեկ փոքր նաև եկեղեցուն էինք Գյումրիի մեջ, այն ժամանակ կոչվում էր Լենինական, իսկ հիմա Գյումրի է, այդ հիմնական 2 եկեղեցիներ, և փոքր նաև խմբեր ունեինք Ստեփանավան և Գերովական, այժմ Վանաձոր քաղաքներում ևս ունեինք, և ուրիշ մի քանի փոքր գյուղերում փոքր խմբեր ունեինք, բայց հիմնականում որպես օրինավոր պաշտոնապես ճանաչված եկեղեցի Երևանի մեջ մեկ եկեղեցիներ, և Գյումրիի մեջ էլ դարձյալ նույն քույր եկեղեցին։ Խորհրդային միության փլուզումից հետո Աստծո շնորհքով, որ այդ անհավատության պատնեշը, աթեիզմի պատնեշը, որ փլուզվեց, հնարավորություն եղավ ընդհանրապես եկեղեցին, որ կարողանա շունչ քաշի և կարողանա ազատ գործի, կարողացանք այդ ժամանակ շատ օգտակար լինել նաև Աստծո խոսքը տարածելու մեր հայրենիքում։ Երկրաշարժից հետո, այդ դժբախտ երկրաշարժից հետո, առաջին անգամ Հայաստան բերվեց մեծ բեռնատար մեքենայով 10,000 աստվածաշունչ, և հետաքրքիր էր, որ վարորդը թուրք էր, և բերողն էլ թուրք, ասինքը, որ բերեց մինչև Երևան և հանձնեց մեզ։ Իսկ որտեղից էր գրկված? Ուղարկված էր Գերմանիայից, ուրեմն այդ թուրք վարորդը Գերմանիայից այդ գրքերը բարձած բերել էր մինչև հասցրել ճիշտ Երևան, և այդ եղավ առաջին, կարծես թե, օրհնության անձրևը, որ ճիշտ այս աստվածաշունչը, որ հիմա ունենք, կամ նույնը արևելահայերեն այս է, որ բերվեց այդ ժամանակ,
մենք բաժանեցինք բոլոր ժողովրդին, անկախ մեղավետրանական, առաքելական, մենք նման բան չարինք, փորձեցինք ինչ որ բաժին հասավ բոլորին տալ, որպեսզի մեր ժողովուրդ ունենա, եւ այդպես առիթ եղավ, որպեսզի հոգևոր արթնություն լինի. Այսօր մենք Հայաստանում ունենք բավական արդեն եկեղեցներ, մոտավորապես 80 եկեղեցի ու փոքր խմբեր ունենք Հայաստանում, որ բարեբախտաբար մենք չունենք ոչ մի դժվարություն մարվանդարակելական եկեղեցի հետ, քանի որ մեր նպատակը եկեղեցու դեմ գործել չկա, որեցի մեկ խմբի, ապա միասնաբար կանանք ծառայել մեր ժողովրդի հոգևոր արթնության եւ նպաստել նրանց հոգևոր զարթոնքի, որպեսզի մեր ժողովուրդը աստծուն ավելի մոտենա։ Մինչև հիմա շարունակում ենք մեր այդ ծառայությունը սիրով եւ խոնարհաբար, քարոզելով Սուրբ Հավետարանը, Խաչյալ Քրիստոսը որպես միակ փրկիչ եւ փրկության միջոց բոլոր մեղավորների, այդ թվում մանավանդ մեր սիրելի հայ ժողովրդին, որ քրիստոնյա է դարեր ի վեր։ Եվ որչապ պետքություն ունի Աստծո խոսքի, որովհետեւ տակավին դեռ շատ շատեր Աստծո խոսքին տեղյակ չեն, եւ մանավանդ որ մեր ժողովրդի մեջ ներեն խուժել աղանդավորներ շատ, եւ անգամ հեթանոսական շատ գաղափարներ են մեջտեղ եկած, որոնք տակնու վրա են անում մարդկանց մտքերը, եւ մարդիկ հաճախ երկու ոտի վրա կաղում են, չիմանալով որն է ճիշտը։ Հետևաբար շատ մեծ պետքությունը կա, որ ավետանը ճշմարտությամբ եւ առատությամբ քարոզվի ամենտեղ։ Ես կարծում եմ, որ մեր ժողովրդի հոգևոր սովածությունն է պատճառը եւ հոգևոր անգրագիտությունը, որ Աստծո խոսք չեն կարդացել, Աստաշունչ չեն ունեցել, եւ ժողովուրդը չի գիտի տեղյակ ճշմարտություններին, դրա համար դժբախտաբար հեշտությամբ կարողանում է աջ կամ ձախ այսպես ծրվել կամ տատանվել, բայց մեր սրբազան պարտականությունն է Աստուածաշունչ ավետարանը մարդկանց տալ առանց ծռելու, ոչ թե եկեղեցի քարոզել, ապա Քրիստոս քարոզել։ Այո, եւ ուրախ եմ եկել ուրել հաղորդեն, որ նաեւ ես Աստուածաշունչ Հայաստանի Աստուածաշունչ ընկերության հոգաբարձության մեջ եմ եւ փոխատենապետ եմ արդեն 10 տարի ավելի, որ 11 տարի է արդեն, որ Աստուածաշունչ ընկերությունը Հայաստանում կա, ես այդ ընկերության մեջ եմ, եւ արդեն 4 տարի է աշխատում ենք այս վերլահեն Աստուածաշունչը, որ կա, իր լեզուն բավական արդեն հնացած է, այսինքն որոշ բաներ դեր այժմյան մեր Հայաստանի խոսակցականին չի հարմարվում։ Հիմա առաջադրանք ունեմ մանավանդ ես իմ ուսերի վրա դրված, եւ իմ նախաձեռնումն է, որ այս Աստուածաշունչը սրբագրել, դարձնել մեր այսօրվա, ոչ թե բացատրել կամ փոխել, ոչ, ապա սրբությամբ նույնը պարզ սրբագրել ոճը եւ այն դարձվածները, որ այժմյան մեր հայրենը չեն, փորձել դարձնել ավելի հասկանալի, մատչելի։ Աշխատում են դրա վրա, եւ ճիշտ այստեղ, որ եկա, հետս բերեցի եւ աշխատում եմ ամեն օր շարունակում։ Նոր գրականը վերջացրինք, նա տպագրությանը տրված, թեպես կամ տված է, կամ պետք է մինչեւ տարվա վերջը տվի, արևելահայերեն, այս որը կոչվում է Արարատյան կամ Շուշիի թարգմանություն, Սույն Աստուածաշնչի սրբագրումը մեր արդի Հայաստանի արևելահայերենով, որպեսզի ժողովուրդը կարողանա ավելի հեշտությամբ կարդա եւ չասի, թե ասենք այս նախադասությունը հայերեն չի կամ այս բառերը հասկանալի չեն։ Հասկանալի չեն։ Միտքը կարող է չհասկանա, բայց գոնե ընդհանուր լեզվականը իր բոլոր բառերը, որ դառնան մեր այժմյան լեզվին համապատասխանող։ Թող Տեր այդ բանի մեջ առաջնորդի եւ իր օրհնությունները տա։ Յուրա եղբայր, մեր հերոստատիտողների հետ միասին մի հոգևոր երգ լսենք, որից հետո մեր զրույցին կշարունակենք։ Շատ լավ։ Հանդուխներ ենք թափառական, եւ հոսոտար, եւ հոսոտար, աշխարհ մեզի երբեք հանգիստ չխոստանար, չխոստանար, երկնքի մեջ լոկկաց ընծում, խաղաղություն, խաղաղություն, հոգով բեղուն հավետ պայծառ, հավետ սիրուն, հավետ սիրուն,
կմեկնին, Սուրբերն համայն, Սուրբերն համայն, ուր կկազմեն մեկ ընտանիք, արքունական, արքունական, ազատ ամեն չարյած դաշան, նետերեմ բյուր, նետերեմ բյուր, հոնուր կենած գետ կհոսի, վճիտ մաքուր, վճիտ մաքուր. Martun, întreal martun, urbănuțean acum cnerem, băhiber crang, băhiber crang, cu paștăvi marțial nastvat, cocohamac, cocohamac. O nemertu, o nemertu, tu nemerve, դրախտ, հազար դրախտ, հազար երանք ծառուց աղբյուր, եդեմ ազարտ, եդեմ ազարտ, մյուր թռչնոցուր էշտակացեր, դալով ողջույն, դալով ողջույն, կգեղգեղեն անմահությունը, Սուրբերուն, Սուրբերուն. Սերներ, մենք շարունակում ենք մեր հաղորդումը և նրանք, ովքեր մեզ ուշ են միացել, ասենք, որ այսօր հայտնության հյուրն է, հայ ավետանական մկրտական քրիստոնյաների եկեղեցու հոգևոր հովիվ Յուրայեղպայր Ավանեսյանը, որ մի քանի շաբաթ առաջ Հայաստանից այստեղ է եկել և սիրով այս ժամը տրամադրեց, որպեսզի մենք հոգևոր հաղորդակցություն ունենանք և նույնպես ձեզ էլ մասնակից անենք այս զրույցին։ Քիչ առաջ սելներ, որ դուք այդ հոգևոր երգն եք լսում, այսպես ասած կուլիսների ետևում մենք Յուրա եղբոր հետ խոսում ենք և ես նրան հարցրեցի, որ դուք Վանաձորում էլ եք խումբ ունեցել, ինչպես դուք արտահայտվեցիք, և բանից պարզվեց, որ իմ Քրիստոսով ննջած պապիկս ու տատիկս էլ նաև այդ Վանաձորի խմբից են եղել, մնացածը խնդրում եմ դուք պատմեք։ Ուրախալի այսպիսի առիթներով հիշել, որ այդ ժամանակվա, ասենք խորհրդային միության, այդ սահմանափակ հոգևոր ծառայության ժամանակ, կար սակայն հոգևոր խումբ էլ Վանաձորի մեջ, փոքր խումբ, մոտրապես թևս մի 20-25 հոգուց բաղկացած, որտեղ ձեր պապիկը և տատիկը և սկար, և ուրիշ նաև պապիկներ, տատիկներ, նաև երտասարդ, նաև կային քույրեր և եղբայրներ, անշուշտ եկեղեցում հավաքվելու կարելություն չկար, հավաքում ենք որոց մեկ տան մեջ, և այդ ժամանակ հավաքում ենք նկուղի մեջ, այո, ես հիշում եմ այդ նկուղը, որ մտնում ենք այդ նկուղի մեջ, պաշտամունք էինք անցկացնում, հոգևոր երգեր, աստոխոսքից կարդալ, աղոտք, և վերջը պապիկին այցելում էինք, միասին շատ ուրախանում էր պապիկը, և մեծ խանդավառությամբ էր ուզում, որ իրեն այցելեի,
միասին իրենց տան մեջ աղոթեինք եւ նստեինք, թեյ խմեինք, շատ հիշատակելի օրեր էին, բայց անցան այդ օրերը։ Բայց Փառք Աստծո այսօր շարունակում է գործ եւս Վանաձորում, բավական ավելի շատ մեծ է հիմա թիվը, շատ երիտասարդներ կան, որոնք շարունակում են հոգևոր կյանք վկայել, հոգևորությունը կյանքով վկայել եւ շատերին օրտնության եւ փրկության պատճառ դառնալ։ Փառք Աստծո։ Մի փոքր մեր խոսակցության նյութը այլ ուղղությամբ տանենք։ Այստեղ Ամերիկայում, թերևս եվրոպական երկրներում էլ այդ շունչը զգալի է, որ աշխարհը գնում է գլոբալիզմի, այսինքն միապետական դառնալու սկզբունքներին, եւ դա կարծես թե այս աշխարհի հրամայականն է դարձել բոլոր օղակներում, թե քաղաքականության մեջ, թե տնտեսության, անգամ նաեւ արվեստի մեջ այդ միանալու գաղափարը շատ զորացած է։ Եվ մենք Աստծո խոսքից գիտենք, որ վերջին ժամանակներ այս բանը պիտի կատարվեն, որտեղ պիտի հայտնվի հակաքրիստոսը սատանայի որդին, որ այս աշխարհում պիտի բերի նաև իր վատագույնը, չարիքները, 7 տարվա այդ շրջանը։ Ինչպես եք դուք այդ բանը զգում Հայաստանում և արդյոք այդ բանը զգալի այնտեղ։ Չի կարող զգալի չլիներ, որովհետև այսօր աշխարհը այնպեսի մի ընդհանուր իրավիճակի մեջ է, որ մեծ կամ փոքր պետություններն էլ զգում են այս բոլորը, և առավել հավատացյալները կարողանում են զգալ տեսնել մարդկանց մտածելակերպի, նրանց վարվելակերպի և նրանց այս կապերի հաղորդակցությունների հիման վրա կարելի է պատկերացնել, որ իսկապես որ նման բան կատարվում է։ Այո, աշխարհը այս ընթացքով է գնում, և դա էլ նշաններից մեկն է, որ Հիսուս պետի նորից գա։ Հիսուս եկավ և դարձյալ պետի գա, թեկուզ աշխարհը թերևս չի հավատում կամ չի սպասում, միգուցե ոմանք որոշ չափով են հավատում կամ այն բանով, որ այո, մի օր կարող է գա, բայց ոչ թե այսօր, սակայն նշաններ և ընդհանուր երևույթ այն է հուշում, որ իսկապես որ շատ մոտ է տիրոջ գալը, և դա զգալի է նաև Հայաստանում։ Այո, և նաև մարգարեական շատ գրվածքներ այսօր ոչ թե կատարվում են, արդեն կատարվել են։ Այո։ Եվ այն ինչ որ Աստծո խոսքի մեջ հանդիպում ենք, որ վերջին օրերը այս բաները պիտի կատարվեն, եւ որ աստվածային պրիզմակից դիտում ենք եւ քննում ենք, տեսնում ենք դրանց իրականությունը մեր աչքերի առջև։ Դրանք ոչ թե ուտոպիական մի բաներ են, որ թերևս դարեր հետո կարող են կատարվել, այսօր մեր աչքերի առջև այդ ամենը կատարվում է, և դրանից մենք տեսնում ենք, որ տիրոջ գալուստը շատ մոտ է։ Այո։ Եվ եթե գալուստը մոտ է, հետևաբար նաև հափշտակությունը պիտի շուտով տեղի ունենա, որից հետո նրանք, ովքեր որ չափաշխարեցին, նրանց համար սարսափելի օրեր պիտի գան։ Ուստի ի՞նչ է պետք այսօր անել։ Արդյոք ո՞րն է լավագույնը և Աստծո ուզած այսօրվա համար։ Հիսուսի և Գոր գալստյան նշանները ակնառու են ոչ թե միայն այստեղ, Աստծո խոսքի մարգարության կատարումը նկատելի է բոլոր տեղերում, և մեր անելիքը պետք է դառնա, որ կանանք առաջին հերթին ավետարանը քարոզել բոլոր մարդկանց, ինչպես Հիսուս ասաց, և այս արքայության ավետարանը պետք է քարոզվի բոլոր ազգերին վկայության համար, և հետո կգա այն ժամանակ վերջը։ Ուրեմն առաջին անելիքը ավետարանը քարոզել, երկրորդ ավետարանը քարոզելուց հետո մարդիկ ավետարանը լսելով պետք է կարողանան ապաշխարել, որը նշանակում է Աստծուն դառնալ։ Ապաշխարությունը ազգային սովորություն չէ, եկեղեցական ճեշտ չէ, կամ ինչ-որ մի մշակութային երևույթ չէ, ապաշխարությունը
մեղավոր մարդու համար փրկության միակ առաջին անելիքն է։ Դրա համար պետք է ավետարանի խոսքը կանար լսի, հավատա, աբաշխարի և իր կյանքը Աստծո կամքի կամ ուզածի պես դրսևորի և նոր կարողանա հույսով սպասել Հիսուսի հետ հանդիպելու, որպեսզի ազատվի գալի քանի մեծ նեղությունից, որի մասին խոսում է Աստուտաշունչը և առավել հիշեց Հիսուսը, որ պիտի այնպեսի նեղություն կա, որ նմանը եղած չէ և պիտի չլինի։ Պետք է մարդիկ կարողանան Աստծուն մոտենալ։ Մարդիկ առօրյա իրենց կյանքի մեջ շատ որոշումների առջև են կանգնած։ Տարբեր տեսակի որոշումներ, ասենք սովորելու, ամուսնանալու, աշխատանք գտնելու և շատ ու շատ որոշումներ, բայց թերևս ամենամեծագույն որոշումը մարդու առջև դրված է կյանքի և մահվան խնդիրը, ինչպես Աստծո խոսքը ասում է, այսօր քո առջև կյանքը և մահը դրեցի, կյանք ընտրի, այսինքն հավիտենական կյանք ընտրի, որպիսի հավիտյան կյանք ունենաս։ Եվ Աստված այնքան գթառած և ողորմած է ու սիրող հայր է, որ ինչպես Պետրոս Առաքյալն է գրում, Աստված չի ուզում, որ որևէ մեկը կորցվի, այլ որ բոլորը ապաշխարեն և Տեր Հիսուսին իբրև անձնական փրկի չընդունեն ու հավիտենական կյանքի արժանանան։ Իհարկե, ապաշխարության նյութը, որ բացվեց, ավելի խորացնենք այս նյութը, որովհետև շատ կարևոր հանգամանք է ապաշխարությունը։ Թերևս ոմանց համար այս սկզբունքը կա, որ եթե ինքը փոքրուց, ասենք, հաճախել է եկեղեցի, ինք ուրիշ անելու բան անելու պետքություն չունի, որովհետև արդեն եկեղեցի մեջ մեծացել է, կամ ասենք բարեպաշտական իր գործեր է կատարել, շատ-շատ գործեր, իրեն պետքություն չկա ապաշխարելու, կամ ասենք ինքը այս կյանքի մեջ բարի միանձնավորություն է, պետքություն չունի ապաշխարելու, կամ այնպիսի մարդկային, ասենք, որակներ ունի, որ եթե ինքը չփրկվի, ուրիշ ով պիտի փրկվի։ Որևէ մի կրոնական կամ եկեղեցական սովորույթին ընտելանալը ապաշխարություն չի նշանակում։ Ապաշխարությունը աստվածային փորձառություն է կամ ավելի ճիշտ այցելություն է, որ մարդը պետք է վերապրի, ինչպես օրինակ ասենք ավազակը խաչի վրա, երբ որ կարողացավ Հիսուսին տեսնել և ասաց, Տեր, հիշիր ինձ, և Հիսուս ասաց, այսօր ինձ է դրախտում կնենես, կարողացավ գիտակցել, և անգամ իր ընկերոջը, որի հետ միասին ավազակություն արեցին, ասացին, թե մենք արժանի ենք այս պատիժի, ոտև մենք հանցագործ ենք, իսկ ասաց նա ոչ Հիսուսի մասին, և ասաց Տեր հիշիր ինձ, ուրեմն գիտակցեց իր սխալը, իր մեղավոր և սխալ կյանքը, և հասկացավ, թե միայն Քրիստոսով ինքը կարող է կյանք գտնել, անգամ երբ որ մահը հիմա ոչ թե պիտի գա, եկել է, և այդ պահին կարողացավ հասկանալ կյանքի բանալին և իր սիրտը բացեց Հիսուսի առաջ և ընդունեց։ Մանավանդ այդ ավազակի օրինակը շատ յուրահատուկ մի օրինակ է, որովհետև ավազակը խաչվում էր և իր հետ խաչվում էր մեկը, որ պիտի մեռներ, բայց այդ ավազակը հավատաց այդ իր կողքը խաչվողին, այսօր մարդկանց ներկայացում է կենթանի մեռներից հարություն առած Հիսուս Քրիստոսը, որ Տերերի Տեր և Թագավորների Թագավորն է, որ ամբողջ այս համաստեղությունները երկինք ու երկիր ստեղծող Տերն է ինքը, և պետք է, որ նրան ընդունել իբրև անձնական փրկիչ։ Մարդու միակ ելքը Հիսուսը ընդունել է, և ինչպես Հիսուս ասաց իր մոտ եկող անձանց, որոնք պատնեցին Պիլատոսի այդ ահրելի արարքի մասին, ինչպես մարդկանց արյունը զոհի արյան հետ խառնեց, ասաց Հիսուս, եթե չափ աշխարեք, բոլորը դել պետի գործեք։ Հիսուս այս կերպով ցույց տվեց, թե ամեն մարդ պետք ունի այս կարևոր փորձառության։ Դրա համար, երբ որ մենք խոսում ենք Հիսուսի գալստյան մասին, որ նա պիտի շուտով գա, ամեն մարդ պետք է աշխատի այսօր
իր սիրտը Աստծուն տա, որպեսզի ապրի ճիշտ կյանք, որ վերջում չզղջա, որտեվ մայից հետո զղջումը արդյունք չունի, օգուտ չունի։ Որտեվ ինչպես Եբրայեց թղթի մեջ է գրված, մարդուն սահմանված է մեկ անգամ մեռնել, որից հետո դատաստան։ Եվ որը մեկը չկարծի, որ քավարան գոյություն ունի, երկրորդ հնարավորությունը պիտի տրվի, այդպիսի բան չկա։ Ինչ որ արվեց այս կյանքի մեջ է, մայից հետո գործ խորհուրդ չկա, չի մնում։ Անշշտ։ Եվ իհարկե շատ կարևոր է ապաշխարությունը, որովհետև եթե հանկարծ այսօր Տեր Իսուս հայտնվի եւ իր մարմինը կազմող եկեղեցին կամ իր հարսը այս եկի վրայից վերցնի, նրանք ովքեր որ չեն ընդունել կամ ասեն են, որ պարապ խոսքեր են դրանք կամ հետաձգեմ երբ որ ծերանամ այն ժամանակ կապաշխարեմ, նրանք պիտի մնան երկրի վրա եւ միայն մնալով չէ, սարսափելի օրեր պիտի գան, 7 տարվա մեծ նեղության շրջանը պիտի գա, որ չենք ուզենա որևէ մեկը մնալ այդ ժամանակները։ Յուրայ եղբայր, քանի որ մեր հաղորդման ժամանակը մոտեցավ ավարտին, պիտի խնդրեի, որ ձեր սրտի խոսքը, ձեր պատգամը ուղեք մեր հայրենակիցներին եւ նաեւ վերջում ապաշխարության աղոթք անեք։ Քանի որ խոսեցինք Հիսուսի մասին, Գալստյան մասին եւ մեր անելիքների մասին, սրտիս մեջ մեկ համար կա, որ ուզում եմ ընթերցել, որպես թե մաղթանք, թե նաեւ հորդոր եւ թե Աստծո պատգամ բոլոր մարդկանց, բոլոր մեր հայրենիքից այստեղ տեղափոխված, նաև այստեղ ապրող, ասպյուրկ ասինք մեր հայ ժողովրդի համար։ Եբրայեց թղթի 4-րդ գլխի առաջին համարը. Ուրեմն վախենանք, որ միգուցե երբեք նրա հանգստի մեջ մտնելու խոստումը մնալիս, ձեզանից մեկը պակասված գտնվի։ Բնագրային միտքը ասում է, ուշացած գտնվի կամ չուշանա։ Մենք խոսեցինք Հիսուսի Գալստյան մասին եւ շեշտեցինք այն, որ պիտի շուտով գա, երբ որ այն գա, պիտի գա ճշմարիտները իրեն մոտ տանելու, բայց ինչպես անենք, որ չուշանանք։ Կյանքի ամենա ծանր հոգեկան հարված հասցնող երևույթներից մեկը ուշանալն է։ Եվ առաքյալ ասում է, երբ որ դեր նրա հանգիստը մտնելու խոստում կասում է, չուշանանք։ Ուշանալ բար արդեն շեշտում է, թե մարդու համար դրված է ժամանակ։ Եվ եթե ժամանակը նպատակին չօգտագործվի, վերջում պետք չկարողանա ոչինչ անել, որտեղ ուշանալ նշանակում է առիթը կորցնել, հնարավորությունը կորցնել։ Դրանից հետո որքան որ մարդը գլուխը կամ ոտքերը ծեծի, բան պետի չփոխի։ Հիսուս մեկ օրինակ ասաց, Մեծահարուստի և Ղազարոսի օրինակը, որ երկու մարդիկ ապրեցին տարբեր կյանքեր, մեկը ճոխության, առատության մեջ, մյուսը նեղության, հիվանդության, փորձությունների վիճակի մեջ լինելով, սակայն երկուսն էլ մեռան, ասում է։ Մեծահարուստը դժողքի մեջ ասում աչքերը բարձրացրեց և աղոթք արեց, հայր Աբրահամ ողորմիր ինձ, պատասխանը եղավ ոչ։ Ղազարոսին ուղարկել, որ ինձ մոտ գա, ոչ ասաց, այստեղից ձեզ մոտ, ձեր մոտից մեզ մոտ չեն անցնում։ Ելավ թող Ղազարոսը գնա այնտեղ եղբայրներիս մոտ, ոչ այնտեղ էլ չպիտի գնա, հնարավորությունը կորցրել էր, արթնացավ, աբաշխարեց, բայց ուշ, ասինքն դժողքում մարդ չկար աբաշխարած չէ, սակայն անիմաստ աբաշխարություն, ասինքն զգաց, որ սխալ է արել, բայց ուղղելու կարողություն չուներ։ Աղոթեց, թեևս իր ողջ եղած ժամանակ ոչ մի անգամ չաղոթեց, բայց մեռնունց հետո աղոթեց, բայց ուշ աղոթք։ Ուրեմն ուշանալ նշանակում է
տված հնարավորությունը փախցնել։ Եթե ավելի շուտ աղոթերով հայր ողորմիր, ինձ Աստված պետք է ողորմեր, բայց մեռնելուց հետո չկարողացավ այդ առիթը կամ այդ ավելի ճիշտ այդ արդյունքը ստանալ։ Աստված ուզում է, որպեսզի ամեն մարդ կարողանա այսօր մինչև իր աչքերը փակելը, իսկ երբ որ մենք խոսում ենք Հիսուսի գալստյան մասին, մինչև նրա գալը, որ կարող է այսօր գա, որ ամեն մարդ կարողանա ժամանակը օգտագործի և չուշանա։ Թերևս կարևորագույն հարցերից մեկը կարող է դառնալ, ինչ անել, որ չուշանամ։ Ամեն մարդու Աստված տալիս է ժամանակ, և այդ ժամանակը մեր փրկության համար է։ Ուրեմն օգտագործել ժամանակը իմաստուն ձևով։ Այսօր է փրկության օրը, ասում Աստծո խոսքը, հիմա է ընդունելու ժամանակը, ասում է։ Ուրեմն եթե այսօր նրա ձայնը լսեք, ձեր սրտերը մի խստացրեք, ասում է Սուրբ Գիրքը։ Ուրեմն ժամանակը օգտագործել, երբ որ ժամանակը անցնի, հետո չպետք է կարողանա, ինչպես մեր ծահարուստը ժամանակը գործրեց, հետո չկարողացավ։ Ինչ պետք է անի մարդ, որ չուշանա։ Պետք է անմիջապես հավատա ավետարանին։ Երբ որ Աստծո խոսքը լսում է կամ կարդում է, պետք է անմիջապես հավատալ, տարիներով սպասել կարող է մարդ ուշանա։ Սպասեմ, թե մինչև որ բոլորը հասկանամ, ուշ կդառնա։ Սուրբ Գիրքը դժվար է հասկանալ ամբողջովին միանգամից, բայց պետք է հավատանք և ընդունենք ամբողջովին միանգամից։ Պետք է հավատանք, հետո հասկանանք։ Ուստի Աստծո խոսքը պետք է ընդունվի ամենայն սրտի հավատքով, ինչպես որ Սուրբ Գիրքը ասում է, եթե սրտով հավատաս և լեզվով դավանես, կփրկվես։ Սրտով հավատալ Սուրբ ավետարանին, Քրիստոսի թափած արյան, նրա խաչելության և նրա հարության, և նրա խոսքին, և նրա խոստումներին, սրտանց հավատալ ավետարանին։ Աստծո խոսքը մեզ օգնում է նաև հասկանալու, թե ինչ անենք, որ չուշանանք։ Գիտակցաբար մեղք չպահել սրտի մեջ, պետք է ժամանակին խոստովանել։ Եվ անկան, որ ունեն դժվարություն, սակայն իրար չեն ներում և չեն խոստովանում, երբ որ մեռնում է, գնում է գերեզմանի վրա, հողը համբուրում է, որ ներեր ինձի մայրիկ կամ եղբայր, այն մեռնելուց հետո դժվար է ներում գտնել։ Ուրեմն պետք է կարողանալ հիմա խոստովանել և չթողնել մեղք իր սրտի մեջ։ Որպեսզի մենք չուշանանք, պետք է այսօր Աստծուն փնտրենք։ Դրա համար, երբ որ խոստում կհանգիստը մտնելու, ջանք անենք մենք այսօր Աստծուն մոտենանք, որպեսզի ուրախությամբ մտնենք Աստծո հանգիստը և հավիտյան կարողանանք Աստծո փառքի մեջ իրեն փառաբանել։ Սիրելի եղբայր, կխնդրեի հիմա էլ ապաշխարության աղոթք անեիք, նրանք ովքեր որ այսօր կուզեն իրենց սիրտը Տեր Հիսուսին տալ, թող Տերը առաջնորդի այս բանի մեջ։ Այո, աղոթենք միասին։ Ով Տեր Հիսուս, ես հավատում եմ, որ դու եկար իմ մեղքերիս համար մեռար խաչի վրա, ներիր իմ բոլոր մեղքերը, փրկիր իմ հոգիս, որպեսզի ես էլ լինեմ քեզ հետ հավիտյան։ Ամեն։ Ամեն։ Շնորհակալ ենք, Յուրայ եղբայր, թող Տերը ձեզ օրհնի և այն հոգևոր ծառայությունը, որ Աստծո դաշտի մեջ ունեք, զորությամբ և Սուրբ Հոգու առաջնորդությամբ շարունակեք մինչև իր սուրբ գալուստը, որ հավատում ենք շուտով պիտի գա։ Սիրելիներ, աստվածային սերը և օրհնությունները ձեր ընտանիքների մեջ թող լինի։ Հանդուխներ ենք թափառական, և հոսոտար, և հոսոտար, աշխարհ մեզի երբեք հանգիստ չխոստանար, չխոստանար, երկնքի մեջ լոգկաց ընծում, խաղաղություն, խաղաղություն, հոգով բեղուն հավետ պայծառ, հավետ սիրուն, հավետ սիրուն, ո՜ն է մեր տուն,
պատերազմեն մեկ ընտանիք, արքունական, արքունական, ազատամեն չարյած դաշան, նետերեմ բյուր, նետերեմ բյուր, հոնուր կենած գետ կհոսի, վճիտ մաքուր, վճիտ մաքուր.